mulțumesc. Մի անշանակ մեր բոլոր գործիքները COVID-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը հսկելու և տրիաժը իրականացնելու և հոսպիտալացման ցուցանիշներին հետևելու տեղի ունեն և մենք պարբերաբար հաշվի առնելով, որ վերջին երկու ամիսներին ունեինք բավական ցածր մակարդակի հիվանդացության, ամենօրյա տեղեկատվություն չէինք հրապարակում, այլ հրապարակում ենք շաբաթական կտրվածքով. Վերջին մեկ ամսվա ընթացքում ունենք աճ հիվանդացության և իհարկե դա պայմանավորված է ճամփորդությունների ակտիվացման հետ և ինչպես գիտեք եվրոպական երկրներում բավական ալիքը ակտիվ կերպով զարգանում է և մենք այսպես կանխատեսում էինք, որ ճամփորդությունների ակտիվացման հետ նաև վարակի որոշակի ներթափանցում նորից Հայաստան լինելու է։ Մենք զգոն կերպով հետևում ենք և առողջապահական համակարգը պատրաստ է ցանկացած այսպես զարգացման, ալիքների մեծացման։ Առաջկա երկու շաբաթների ընթացքում արդեն կհասկանանք արդյոք այս ալիքը ունի ավել տարածվելու միտում, թե գնում ենք մի փոքր կայունացման։ Գիտեք, ընդհանրապես բոլոր սահմանափակումները կապված են համաճարակային իրավիճակի հետ, այո, եթե հանկարծ համաճարակային իրավիճակը նորից սրվի այն աստիճանին, որ կարիք լինի սահմանափակումներ մտցնել, միանշանակ, բայց այս պահին նման իրավիճակ չունենք և որևէ սահմանափակում չի գործում, բայց իհարկե մեր խորհուրդն է, որ ես այսպես կուզեի շեշտադրել անպայման, որ օրինակ բժշկական կենտրոններ այցելելիս անպայման կրել դիմակ այդ ընթացքում, որովհետև հասկանում ենք, որ ռիսկային միջավայրում են գտնվում և պետք է հնարավոր ինչպես զերծ պահել ինքներս մեզ հիվանդացությունից։ Բացի դրանից այն անձին, ովքեր որ ստացել են պատվաստման երկու դեղաչափերը ամբողջական, խորհուրդ ենք տալիս, հորդորում ենք, որ մինչև սեպտեմբեր ամիսը ստանան նաև խթանիչ դեղաչափը, որպեսզի մեր օրգանիզմը ունենա հնարավորություն աշնան ալիքներին ևս պաշտպանված լինելու։ Ընդհանրապես շոկ եղանակը հակացություն չէ պատվաստման համար և հանգիստ կարելի է պատվաստվել, որևէ խնդիր չկա։ Դեռ մենք ալիքի ընթացքի մեջ ենք, նորի մասին չեմ կարող խոսել, ինչպես ասացի, առաջիկա երկու շաբաթներին կհասկանանք, թե աճի միտումը ինչպիսին է և կայունանում է իրավիճակը, թե մենք շարունակաբար աճ ենք գրանցում։ Իհարկե գիտեք, որ համաճարակից հետո, մեկնարկից հետո այս տարի ռեկորդային ընդհանրապես ճամփորդությունների թիվ է գրանցվում և մարդիկ վերադարձել են բնականոն կյանքին, մեկնում են հանգստի և դա իհարկե պետք է բերեր որոշակի աճի, որը և մենք տեսնում ենք։ ԱՀԿ-ն իհարկե կոչ է անում զգոնության, կոչ է անում շարունակել հետևել հիվանդացության բոլոր ցուցանիշներին, աճի միտումներին, պահպանել մոնիտորինգը և ըստ այդմ գործել, որովհետև մենք արդեն իսկ ունենք մշակված ուղեցույցեր ալիքի տարածման որ շրջափուլում ինչպիսի գործառույթներ պիտի անենք։ Մենք պարբերաբար սեկվենավորում իրականացնում ենք և այս պահին էլ մեզ մոտ շրջանառվող վերջին հետազոտության արդյունքները ներկայացնեմ, 9 փորձանմուշից 9-ն էլ եղել է օմիկրոնի ենթաշտամը։ Չէ, հիմնականում դա օմիկրոնի ենթաշտամերն են։ Այո, այո։
Ինչպես գիտեք, դատա բժշկական կենտրոնում իրականացվում են փորձակնություններ դեր, կրկնակի եւ շարունակական փորձակնություններ։ Մենք ցավոք սրտի ունեինք խիստ վնասված մասունքներ, որոնցից որ հնարավոր չէր լինում անջատել ԴՆԹ-ը։ Մենք արդեն 1 տարի է համագործակցում ենք Նիդերլանդներում միջազգային ուրեմն փորձագիտական կենտրոնի հետ, որը մեզ տալիս է թե մասնագիտական, թե նյութատեխնիկական եւ թե լրացուցիչ մեթոդներով փորձակնություն իրականացնելու հնարավորություն, եւ այո, վերջին շրջանում եւս 50 մասունքներ ուղարկվել են, որպիսի իրականացվի լրացուցիչ փորձակնություններ եւ հնարավոր լինի այդ շատ վնասված մասունքներից ստանալ որոշակի պատասխաններ։ Երբ որ կլինեն պատասխանները, մենք այդ մասով հանդես կգանք լրացուցիչ։ Ուրեմն մեզ մոտ ամբողջական պատվաստում ստացած քաղաքացիների տոկոսը 45% է կազմում մեծահասակների հաշվով։ Այո, 18+ հաշվով, եւ ամբողջական պատվաստումը ստանալուց հետո խորհուրդն է 6 ամիս հետո ստանալ խթանիչ դեղաչափ։ Խթանիչ դեղաչափը, լրացուցիչ խթանիչ դեղաչափը, այսպես ասենք, 4-րդ դեղաչափը խորհուրդ է տրվում ստանալ միայն խիստ ռիսկային ուրեմն քաղաքացիներին, տարիքով պայմանավորված, քրոնիկ հիվանդություններով պայմանավորված։ Ուստի ես նորից ուզում եմ կրկնել, որ եթե ամբողջական պատվաստումը ստացել եք, խորհուրդ է տրվում մինչև աշուն ստանալ խթանիչ դեղաչափը։ Ուղարկվել են այն մասունքները, որը նախնական գնահատմամբ դժվար ուրեմն փորձակնության ենթարկվող մասունքներ են, բայց կա այսպես նախնական գնահատական, որ հնարավոր է դրանց հետ աշխատել, եւ հենց դրանք էլ ուղարկվել են։ Նման տեղեկատվություն ես չեմ կարող այս պահին ձեզ հրապարակել։ Դիմումը ընդունվել է ազգային ժողովի կողմից, եւ վերջերս հետաքրքրվել եմ այս հարցով, վստահեցրել եմ, որ աշխատանքները հանձնաժողով ձևավորելու, էթիկայի հանձնաժողով ձևավորելու գնում են, եւ միանշանակ քննություն լինելու է այս միջադեպի։ Ընթացք տալու միանշանակ հիմքերը կան, իսկ արդյունքների մասով արդեն էթիկայի հանձնաժողովը կդիտարկի եւ համապատասխան եզրահանգման կգա։ Շնորհակալություն։